Այսպիսի մի լուր է շրջանառվում, թե այն վարչական տուգանքները, որոնք մինչև այժմ կիրառվել են, դրանք չեղարկվելու են։ Ես ուզում եմ ասել, սիրելի հայրենակիցներ, այսպիսի հույսերը իզուր են, որովհետև հակահամաճարակային կանոնների համար սահմանված վարչական տուժերը չեն չեղարկվելու և դրանք պիտի վճարվեն և չնայած նրան, որ մեր խնդիրը քաղաքացիներին տուգանելը չէ, մեր խնդիրը քաղաքացիներին քաջալերելն է, որ նրանք հակահամաճարակային կանոնները, սահմանված կանոնները պահպանեն, պաշտպանեն, բայց եթե դա տեղի չի ունենում, ուրեմն դրանից պետք է բխի պատասխանատվություն։ Ուզում եմ ասել, որ նաև մենք հակահամաճարակային կանոնների պահպանման գործում կներգրավենք քաղաքացիական հագուստով ոստիկանների, որոնք իրենք անձամբ գործողություն չեն անի, բայց նրանք մոտակա գտնվող կարգախմբերին կհրավիրեն, որպեսզի այդ կարգախմբերը կանոնները չպաշտպանող քաղաքացիների նկատմամբ կիրառեն վարչական պատասխանատվության մեթոդներ։ Նաև կոչ եմ անում հակահամաճարակային շարժման մեջ ներգրաված մեր քաղաքացիներին հակահամաճարակային կանոնները խախտելու դեպքերի մասին ահազանգել ոստիկանություն 102 հեռախոսահամարով։ Սիրելի հայրենակիցներ, մենք կրկին շատ մեծ թիվ ենք ունեցել 3723 նոր դեպք կորոնավիրուսի, 442 քաղաքացի բուժվել է, ճիշտ է 3 մենք ունեցել ենք աննախադեպ մեծ թվով թեստեր 2444, 6 մահ ենք ունեցել եւ 5 մահ 6 մահ ենք ունեցել կորոնավիրուսի պատճառով եւ 5 մահ կորոնավիրուսով վարակված քաղաքացիների շրջանում այլ պատճառով մահեր։ Ես ուզում եմ էլի ցավակցություն հայտնել բոլոր մահացածների ընտանիքների անդամներին եւ հարազատներին եւ ուզում եմ ընդգծել, որ մեր հիմա մեր վիճակագրությունը ցույց է տալիս հետեւյալը, որ վարակը տարածվում է նույն կամ մոտակա հասցեներում, նույն կամ մոտակա հասցեները վարակի ծագման հիմնական աղբյուր են, ինչը վերլուծաբանները վերլուծում են, որ սա նշանակում է, որ մեր շրջանում, ներկա շրջանում վարակը հիմնականում տարածվում է բակերում, թաղամասերում, և այս առումով ոստիկանությունը արդեն մի քանի օր ուժեղացված ծառայություն է իրականացնում բակերում, թույլ չտալու համար բակերում հակահամաճարակային կանոնների խախտումներ, և այս գործողությունները շարունակվելու են, որովհետև կրկնում եմ, վերլուծությունները ցույց են տալիս, որ այսօր վարակի տարածման հիմնական աղբյուրը բակերն են, թաղամասերը, և այստեղ պետք է մենք շատ արագ հասնենք հակահամաճարակային կանոնների պահպանման բարձր մակարդակի։ Եվ էլի ուզում եմ Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիներին, ովքեր պահպանում են հակահամաճարակային կանոնները, շնորհակալություն հայտնել եւս մեկ անգամ, եւ ուզում եմ նրանց կոչ անել, որ նրանք շարունակեն իրենց ջանքերը, խոսքը հակահամաճարակային շարժման ակտիվիստների մասին է, չզլանան փողոցներում մոտենալ մեր հայրենակիցներին, խնդրել, հորդորել, քաջալերել նրանք, որպեսզի նրանք դիմակ կրեն, պահպանեն սոցիալական հեռավորություն և ախտահանեն ձեռքերը։ Եվ իհարկե, եթե այդ ակտիվիստների խմբերը կարողանան, մենք կփորձենք գտնել ձևերը, կարողանան նաև որոշ դեպքերում մարդկանց առաջարկել դիմակներ, դա իհարկե ավելի կլավացնի իրավիճակը, և այս առումով կոչ եմ անում, որ հակահամաճարակային խմբերը ոչ ավել քան 2 հոգի ինքնակազմակերպեն, և բոլոր այն դեպքերում, երբ որ կունենան կառավարության աջակցության կարիքը, թող նաև դիմեն կառավարությանը։ Ես գիտեմ, որ հասարակական կազմակերպություններ կան, միջև 1500 հոգանոց կամավորների խմբեր են ձևավորել, որոնք կգործեն 2 հոգուց ոչ ավելի խմբով, սա չի նշանակում, որ 1500 հոգին երբևէ միասին նույն վայրում հավաքվելու են։ Կրկին ուզում եմ ուշադրություն հրավիրել այն փաստի վրա, որ վարակի տարածման հիմնական աղբյուրը մեր մոտ հիմա բակերն են, թաղամասերը, հոգեհանգստյան և թաղումների արարողությունները և, այսպես ասած, ընդհատակյա հարսանիքները։